Բարի երեկո, քիչ հետո Շանթի եթերում հնարավորություն ունեք դիտելու լրագրող հրապարակախոս Ասիա Ասատրյանի հարցազրույցը Հայաստանի Հանրապետության ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի հետ։ Նշեմ, որ Ասիա Ասատրյանը վաստակաշատ այն լրագրողներից է, ով վերջին 16 տարին ապրելով եւ աշխատելով Լոս Անջելեսում չի դադարում մնալ հայոց պետականության եւ պետության ջատագովը եւ Հայաստանում գտնվելու առիթը երբեք բաց չի թողնում հայաստանյան իրականությանն իր անդրադարձ ունենալու հնարավորությունը։ Ահավասիկ այդ անդրադարձերից մեկը հանդիպում Հայաստանի Հանրապետության ոստիկանությունում։ Հարգանքներ ձեզ, ասեմ, որ ես այստեղ եմ գտնվում Սփյուռքի նախարարի հրավերքով, Սփյուռքահայ լրագրողները հավաքվել են այստեղ ցեղասպանության 100-ամյակի կապակցությամբ։ Երեք օր մենք շատ լարված ենք անցկացրել ժամանակի բերումով, ձեռք ենք բերել հիանալի տպավորություն, տեսել ենք հայրենիքը իրական աչքերով։ Ժողովուրդը մի խոսք ունի, ասում է լավ է մեկ անգամ տեսնել, քան 100 անգամ լսել, ինձ բախտ վիճակվեց այդքանը տեսնել։ Եվ այդքանի ընթացքում ամեն վարքյան զգացել եմ ոստիկանության անասելի, անթերի տարած աշխատանքը, նրանց ձգվածությունը, նրանց կարգապահությունը, հպարտությամբ լեցուն, իմ խոհանոցը հավաքած, ես պետք է այստեղից հեռանամ մեծ հպարտությամբ, երբ իմ տպավորությունները կույսեմ իմ հայրենակիցների հետ։ Եվ ձեր գերլարվածության մեջ այսօր ինձ ընդունելու համար շատ շնորհակալ եմ։ Իհարկե, վերջին տարիներին նկատվում է ոստիկանի կերպարի որոշակի փոփոխություն, այն շատերս ենք տեսնում եւ շատ գնահատում ենք։ Եթե իմ հարցերի մեջ հանկարծ կլինի իրականությունից ինչ-որ մի հեռու հարց, խնդրում եմ ներող եղեք, դա կապված է մեր Սփյուռքի հայերի հետաքրքրասիրության հետ։ Թեկուզ ես իմ կարծիքը այս երեք օրում այնքան եմ կազմել, որ իմ ամբողջ կյանքում բավական է ինձ, շնորհակալ եմ իմ հայրենիքին, այստեղ տանող ամբողջ աշխատանքներին։ Երեք էլ սպորտ համալիրում մենք ներկա եղանք նախագահի եւ ամբողջ կառավարության աշխատողների ջերմ շփումը մտերմիկ Սփյուռքի հայերի հետ հասանելի էին բոլորին, մոտենում էին բոլորը, այնպես որ իսկապես փառքոպատիվ իմ հայրենիքին բոլորից շնորհակալ եմ եւ օգտվելով առիթից շնորհավոր եմ 23-րդ ամյակը։ Շնորհակալություն, ես էլ նույնպես միանում եմ ձեր շնորհավորանքների անկախության տոնի հետ կապված եւ ուզում եմ ասել, որ ոչ միայն դուք եք լարված եղել, ամբողջ ոստիկանական համակարգն է լարված եղել, որովհետեւ մեր ծառայությունը հենց այդ ժամանակ, երբ միջոցառումներ են լինում, մասսայական միջոցառումներ են աշխատում դիտող աչքի համար։ Շնորհակալություն, որովհետեւ իմ համար գոնե շատ գոհացուցիչ է, երբ կողքի աչքն է դա ասում գնահատական տալը։ Շատ շնորհակալ։ Բոլորը նկատեցին, ասեմ ես։ Ձեր թույլտվությամբ անցնեմ իմ հարցերին։ Սփյուռքի հայերի ամենաշատ քննարկվող հարցը ոստիկանության աշխատողների իրավախախտումներն են, որոնք բացահայտում են իշնորհի ձեզ։ Ինչ արվում նրանց ավելի պատասխանատու դարձնելու համազգեստի, ապարատի, հայրենիքի նկատմամբ, որ յուրաքանչյուր իրեն զգա անխոնջ զինվոր, որևիցե մի խախտում տեղի չունենալու համար։ Սկզբանը ասեմ, որ այդ սկզբնական գնահատականներին բացարձակապես համաձայն չեմ, ոստիկանության միլիցիայի, այսօր ոստիկանության համակարգում եղել են կան ու միշտ լինելու են գերակշիռ մասը բարեպաշտ, լավ, նորմալ մարդիկ, եթե մենք այն ժամանակ սովետական միության կազմի մեջ էինք, եւ ոստիկանությունը ուներ որոշակի մարտավարություն իր գործունեությունը ծավալելու, որը սովորույթի էր վերածվել, անկախանալուց հետո մենք պետք է մերը կերտեինք, դարիներ շարունակ նույն իներցիայով դա շարունակվում էր, մեր նպատակը կայանում էր նրանում, որպեսզի նոր անկախ պետության պահանջներին համապատասխանի ոստիկանությունը։ Բոլոր նրանց, ովքեր ընկալումների հարցում դժվարություններ են ունենում, առաջարկեցին գնալ։ Միս մարտնչող տգիտությանը մենք պարտադրեցինք, որ գնա։ Քողարկվածներին մենք հայտնաբերեցինք եւ ազատեցինք համակարգից։ Նրանց, ովքեր գտնում են, որ շաբաթը ուրբաթից շուտ կգա, ոչ բնականon գնաց եւ նրանք արդեն քրեական պատասխանատվության ենթարկվեցին։ Հեռու եմ այն մտքից, որ այսօր ոստիկանությունը հրաշալի վիճակում է, սակայն գոհ եմ, որովհետեւ գործընթացը, պրոցեսը գնում է եւ կարող եմ այսօր ասել, որ անդառնալի է, չեմ կարծում, որ դեպի հինին ընթացք կլինի, որովհետեւ այս 3 տարիների ընթացքում մենք նրանց էլ, ովքեր դեռ հնարավորություն ունեին ճշմարիտ լինելու, աշխատեցինք հետները։ Ես կարծում եմ, որ
թիմը, որը մեր կողմից ստեղծվեց ու կամք դրսևորեց գնալ վերափոխումների, բարեփոխումների, ձևափոխումների, կերպարանափոխումների, կարծում եմ հիմքը ճիշտ դրեցին եւ process-ը ճիշտ ճանապարհով է գնում։ Ասեմ, որ եթե ոչինչ մեկը սև ակնոցների միջով չի նայում հայրենիքում կատարվող փոփոխություններին, ապա դա ակնհայտ երևում է։ Մենք ի սկզբանե ունենք մարդիկ, որոնք մեզ դիմակայում են եւ մեզանից դժգոհ են, իրանք էլ չգիտեն ինչ են դժգոհ։ Դա կրիմինալն է, դա հանցագործն է։ Լավ, եթե մենք հանցագործին հասկանում ենք ինչու, որովհետեւ նա կատարում հանցագործություն, մենք բռնում ենք հանցագործին, նրա ընտանիքի անդամները, նրա բարեկամները։ Տրամաբանական է։ Այսինքն մենք ի սկզբանե որոշակի չկամեցողների, չցանկացողների, փնովողների ինչ որ մի խումբ ունենք։ Եթե մենք դրան գումարում ենք մյուս խմբակները, խոսքը գնում է քաղաքական կուսակցություններին, հասարակական կազմակերպություններին, այստեղ էլ մենք ունենք որոշակի խնդիրներ, որովհետև հին եւ մաշված քաղաքական տեխնոլոգիաներ կան, որ առաջին գծում քաղաքական կուսակցությունների, հավաքների եւ այլնի ժամանակ առաջին գծում, առաջին տեղում կանգնած է ոստիկանը։ Եվ այսօր ոստիկանությանը շատ ժամանակ ոստիկանությանը մեղադրելով քաղաքականության մեջ, որ մենք հոգնել ենք բացատրելուց, որ մենք վեր ենք քաղաքականությունից, որովհետեւ մենք ընդհանուր ժողովրդի շահերն ենք, մարդու շահերն ենք պաշտպանում, այլ ոչ թե նեղ կուսակցական եւ այլն եւ այլն։ Եթե մենք խոսում ենք մեր ապակուսակցականացված լինելու այդ, չգիտեմ ինչու, ակտիվիստները, քաղաքական ուժերը մեզ քաղաքականության մեջ են դիտում եւ փորձում են անդադ այդ հավաքների ժամանակ ոստիկանությանը ներքաշեն կոնֆլիկտի մեջ, դրանով ցույց տալ իշխանության վատ դրսևորումները օրինակ։ Եթե կարելի է ես պատասխանեմ այն ժամանակ, որ դուք անսպառ համբերություն ցուցաբերեցիք Ռաֆի Հովհաննիսյանի հետ տարվող պրոֆիլակտիկ աշխատանքը, ես այդպես ասեմ, ինձ թույլ տամ այդպես ասելու եւ գնացիք միջև հասակ այդ ամբողջ հոգեբանական աղոթքային արարողությանը, հասկանալի էր, որ այնտեղ իսկապես դրված է իսկական գործի էությունը։ Զեկուցեմ ձեզ, Ռաֆի Հովհաննիսյանի հետ ես բացարձակապես պրոֆիլակտիկ աշխատանքներ չեմ տարել։ Դա իմ պարտականություններն ա եղել եւ կարծում եմ, որ Ռաֆի Հովհաննիսյանը նույնպես այդ առումով շատ դրական դրսևորումներ ունեցավ, որովհետեւ մենք ի սկզբանե աշխատում էինք, որպեսզի կոնֆլիկտներ չլինեն, դեռ մի տարի շարունակ անընդհատ ոստիկանությունը եւ ապահովում էր քարոզարշավները, որպեսզի կոնֆլիկտներ չլինեն, այսինքն մենք բավականին ճանաչում ենք միմյանց եւ այդ օրը փառք Տիրոջը ես կարծում եմ, որ թույլ տամ որպես ոստիկանապետ այն ամենայն ասեմ փառք Տիրոջը, այդտեղ Տիրոջ կամքն էր, որ բոլորիս սթափեցրեց։ Ինչպես մեզ հայտնի է, ճանապարհներին դրված է սարքեր, որոնք ապահովում են երթևեկությունը։ Որքանով որ ինձ հայտնի է եւ չգիտեմ, ասում եմ, ես նախորդ ասացի, գուցե իմ հարցերի իրականություն զուրկ լինեն, դուք պետք է ներող լինեք եւ դրանք ավելի շատ խանգարում են վարորդներին, քան օգնում են։ Ինչն է դրա պատճառը եւ որքանով է պատրաստվում ոստիկանությունը անդրադառնալ դրանց օգտագործման ճիշտ եղանակին։ Ճիշտ են աշխատում տեսախցիկները եւ արագաչափերը։ Ուղղակի այստեղ մի ուրիշ փիլիսոփայություն կա։ Տեսուչի հետ լեզու են գտնում, հարցեր են լուծում։ Հետո նույնպես բողոքում են, որ ճանապարհային ոստիկանը կանգնեցրեց, փողը վերցրեց ու բաց թողեց։ Հիմա մենք ոստիկանին ճանապարհային մաքրել ենք, դա մեր արտակարգ իրավիճակներում գործի անցնում։ Եվ դա անում են արագաչափերը եւ տեսախցիկները։ Տեսախցիկի ու արագաչափեր լեզու գտնել չի լինում։ Դա սարքավորում է տալիս։ Եվ ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը, մեր քաղաքացին, օրինակ եմ բերում, չլինելով Ամերիկայում երբեք միայն լսածովս եւ ներքին համոզմունք ունենալով, որ այդտեղ նույն Ամերիկայում շատ պարկեշտ են պահում մեր քաղաքացիները, անցումներ անցնելուց, կարմիր, կանաչ լուսերի տակից անցնելուց եւ այլն իրավախախտումների։ Բայց մասամբ այո, բացառություններ ամեն տեղ կան։ Շատ օրինապաշտ են պահում եւ չգիտեմ ինչի, համարում են, որ իրենց եթե օտար երկրում իրենք օրինապաշտ են, այնտեղ օրենքը անզիջում է։ Սեփական երկրում
օրենքը կարելի է ոտի տակ գցել, չէ՞ որ սա մեր երկիրն է։ Կարծում եմ այստեղ մտածելակերպի խաթարում կա։ Քո սեփական երկրում շատ ավելի կարգապահ պետք է լինես, որ քո զավակները դաստիարակվեն այդ ոգով։ Այլ ոչ թե գնաս ուրիշների մոտ, կեղծես, թե դու շատ ավելի օրինապաշտ ես, այդտեղից էլ փնովես այստեղը։ Այստեղ էլ կա ճշմարտություն։ Ուրեմն Սփյուռքում դիտվող ժապավեններից այստեղ հայրենիքի ցույց տվող կան հերոստականներ, որոնք շատ հայտնի ձևով ցույց են տալիս վթարների եւ զոհերի վերաբերյալ, որոնք մասամբ կատարվում են ոչ սթափ վիճակում։ Որքան ինձ հայտնի է, այստեղ օրենքը դրված է բավականին խիստ կարգավիճակի վրա այդ ոչ սթափ վիճակում վարել է։ Ինչպես է, որ գտնվում են մարդիկ եւ այդքան զոհեր են լինում, ինչպես է դուք գնահատում այդ կարգավիճակը։ Ես չեմ կարծում, որ այդքան զոհեր են լինում, ես չեմ կարծում, որ այդքան հարբածներ են լինում։ Մենք ձեզ կտրամադրենք թվեր դեպքերի, հարբածների հետ կապված, միջազգային առումով մենք շատ ավելի ցածր ցուցանիշում ենք, ասենք 1000 մարդուն հաշված։ Երկիրը մարդիկ են, քաղաքացիներ են, մեկը ծնունդ է գնում, մեկը այստեղ է գնում, ամեն մի մարդու վրա ոստիկան չես կանգնացնի։ Մեր խնդիրը կայանում է նրանում, որ տրամաբանական մինիմումի բերել ակտիվ կանխարգելիչ միջոցառումների արդյունքում։ Հիմա տեսնում եք, մենք ակտիվ կանխարգելիչ միջոցառումներ ենք անցկացնում։ Տեսուչներին մենք ազատել ենք ամենախայտաբղետ մանր խախտումները եւ արագությունները ֆիքսելուց, որովհետեւ դրանով զբաղվում է տեխնիկան, եւ ավելի կենտրոնացված են հարբածներին, մեքենաների վրա ուժեղացրած ոչ ստանդարտին համապատասխանող ազդանշանային այդ բաներին, որ թիկնապահները մանգալ, հիմա զբաղված են դրանցով։ Ոչ նրանց է դուրը գալիս, որոնք օրինախախտ են, որովհետև տեսուչը չի, այլ տեխնիկան չեն կարող վճարել եւ տեսուչն ազատվել է, զբաղվում է հարբածով ու զորբայով, դրանց դուրն էլ չի գալիս, ժամանակ ունի նրանցով զբաղվելով։ Այստեղ կարծում եմ, որ խնդիրը օրինախախտ եւ դրան հակվածություն ունեցող կամ էլ ինչ-ինչ նպատակներով օգտագործելու համար է բախարակվում այդ մոտեցումները։ Իսկ ինչ արվում հարբածության ժամանակ վարելու դեպքում, այդ դեպքում օրենքը ինչ է նախատեսում։ Շատ գործիչներ, որոնք սովորություն ունեն ձևի մեջ մազման գալու, խոսում են ոչ թե նրա մասին, որ այդ խախտումները չի կարելի անել, ասում են մենք ունենք միջին աշխատավարձը այսքան, բայց դուք տուգանում եք այսքան։ Այս մարդկանց պետք է հասկացնել, այս մարդիկ չեն ուզում հասկանալ, որ այդ տուգանքները դրված են չխախտելու, այլ ոչ թե խախտելու եւ վճարելու համար։ Չեն կարողանում այդ մտածելակերպից ազատվեն, այստեղ երկու սկզբունք կա, կամ ի վիճակի չեն, կամ միշտ կրկնելու են անկախ նրանից, կլինի ոստիկանը, կլինի տեխնիկական միջոց, միշտ կրկնելու են իրենց դժգոհությունները։ Սա էլ մարդկանց տեսակ։ Շնորհակալ եմ պատասխանի համար։ Հայտնի է, որ վերջերս Հայաստանում շատացել է հատկապես քիմիական ծագման թմրամիջոցների շրջանառությունը, որոնց անունները թերևս տարիներ առաջ Հայաստանում չէին լսել։ Ինչ է արվում դրանց շրջանառության դեմ պայքարելու համար եւ որքանով է դա իրականությանը մոտ կանգնած հարցը։ Նորից մենք ձեզ կներկայացնենք կոնկրետ քանակներով ինչ է արվել միջոցառումները, հաստատղտավորած կտանք կունենաք ձեր մոտ մեր Սփյուռքին իրազեկելու համար։ Խոսքը գնում է քիմիական սինթետիկ թմրամիջոցների մասին։ Այո, բայց մենք ի սկզբանե կարողանում ենք դեմն առնել եւ ասեմ ձեզ, որ Ամերիկայից, Եվրոպայից հենց այդ տեղից է գալիս սինթետիկ թմրամիջոցները Հայաստան։ Մենք շաբաթ չի լինում, որ Փարիզյան ռեյսերից եւ եվրոպական այլ երկրներից չհայտնաբերենք եւ չանենք, մեր բախտը բերել է նրանով, որ մենք տարանցիկ երկիր չենք, մենք փակ ենք եւ տարվա մեջ մի քանի անգամ մենք հասկացնում ենք լայնածավալ միջոցառումներ, իսկ անընդհատ թմրամոլության դեմ պայքարը մեր մոտ առաջին պլանա դուրս եկած, մենք դպրոցներից ենք սկսում եւ պարտիրոջը, որ մեր դպրոցներում մենք չունենք նման երևույթներ, որովհետեւ մենք այս տարվա սկզբից բոլոր դպրոցներում, հատկապես ավագ դպրոցներում մենք մտցրեցինք դպրոցի ոստիկան հասկացությունը։
Բոլոր ավագ դպրոցներում, քանի որ այդտեղ տարբեր դպրոցներից են հավաքվում եւ ինքնահաստատման process կա, թմրամիջոցները եւ այլն դա նույնպես այդ տարիքի պատանիների մոտ ինքնահաստատման ինչ-որ ձևերից մեկն է։ Կարողացել ենք ի սկզբանե դա կասեցնել, կարծում եմ մեր մոտ դա ստացվում է եւ թմրամիջոցների դեմ եւ նրանց շրջանառության դեմ պայքարը մեր մոտ բավականին լավ հիմքերի վրա է դրված։ Ինչ կասեիք կանանց մարմնավաճառության վերաբերյալ, որովհետև դա այնտեղ շատ է շոշափում եւ թվում է այսօր Աստված ոչ արասե, ես ներողություն եմ խնդրում եւ ինձանից եւ բոլորից Հայկինը կարող է կորցնել իր դեմքը։ Եվ տարիներ առաջ այդ մասին բավականին շատ ծեծվեց, խոսվեց եւ նույնպես հիմա շարունակվում է։ Ինչ գնահատական կտայիք։ Մարմնավաճառությունը հին մասնագիտություններից մեկն է։ Բոլոր ժամանակներում դա եղել է, կա եւ շարունակելու է լինել։ Խնդիրը սոցիալական խնդիրներն են։ Շատ ավելի շատ խնդիրներ կան, որոնք շահկապված են միմյանց հետ։ Պաթոլոգիկ հիվանդ մարմնավաճառներին ոստիկանությունը կարողանում է այնուամենայնիվ իմի բերի եւ շտկի չթողի, որ զբաղվեն։ Մենք այսօր տրաֆիկինգի առումով առաջին կարգի պետությունների մեջ ենք։ Հայաստանը մաքսային դաշնությանը միանալուց հետո ինչպիսի խնդիրներ են դրվելու ոստիկանության վրա, ինչ կարծիք։ Ոստիկանության խնդիրները չեն փոխվի անկախ նրանից, մաքսայինին կմիանա, եվրո կինտեգրվի, մենք ունենք կոնկրետ մեր չափանիշը մարդ քաղաքացի, ներքին անվտանգություն, մարդու իրավունքներ, այսինքն մենք ղեկավարվում ենք միջազգային չափանիշներով եւ օրենքով, մեր համար նշանակություն չունի, որ կողմ կգնա մեր տնտեսության զարգացման եւ այլնի համար, ոստիկանությունը ունի իր ուղեգիծը եւ աճ ու ձախ շեղվել չկա։ Մենք այսօր շատ ավելի լավ ենք հասկանում մեր խնդիրները, որովհետեւ մենք ուսումնասիրում ենք միջազգային փորձը, մենք հրաժարվել ենք սովետական միլիցիայի բացասական բոլոր այն երևույթներից եւ դեռ ունենք աշխատանք այդտեղ անելու, մենք գտնում ենք, որ հին գինին 5 տիկերում պետք է լինի, նոր գինին նոր տիկերում։ Մենք հինի լավը պահում ենք, պահպանում ենք եւ հին լավ կադրերին բարգեշտ պահում ենք, պահպանում ենք, իսկ նորը կերտում ենք նորովի եւ վերցնելով հնի լավ սովորությունները։ Ես չեմ կարող հրաժարվել հին լավ սովորությունից սովետական միլիցիայի, որտեղ անցել է երիտասարդությունը, երբ մենք հանցագործություն ենք բացահայտում, դա մեր համար մեր ամենամեծ տոններ ու ուրախությունը։ Մենք մեզ զգում ենք հերոսներ։ Ես ոնց հրաժարել տամ այսօրվա ոստիկանին դրանից։ Դա պետք է պահեմ եւ պահպանեմ եւ ուժեղացնեմ։ Եվ ինքս սաթար պետք է կանգնեմ, ինքս էլ օրինակ պետք է լինեմ, որ բացահայտված հանցագործության կամ լավ արած գործի համար դա մեր տոնն է լինում, որովհետեւ դրա շնորհիվ մենք կանխարգելում կամ փրկում ենք կյանքեր, իսկ ինչ արժի կյանքը։ Եթե զեկուցում են ու բողոքում են այդ արագաչափերից եւ այլններից, մենք 30-ից ավել մենակ նվազում ունենք։ Մարդկային զոհեր, ինչ արժեն այդ մարդկային կյանքը։ Քանի տուգանք արժի, քանի աշխատավարձ արժի, քանի բամբասանք արժի, քանի փնովել ու կեղտոտել արժի։ Թող փնովեն, թող վատ գնահատականներ տան։ Ես այսօր իմ հասարակությանը, իմ երկրում կարամ զեկուցեմ, որ ճանապարհային երթևեկությունը կանոնակարգված է։ Բոլոր թերությունները տեսնելով հանդերձ մենք ամենօրյա աշխատանք ենք տանում եւ շտկում ենք։ Այսօր մեր Երևանը կահավորված է եւ ճանապարհային նշաններով, եւ գծանշաններով ավելին, քան երբևիցե։ Ես դա զգացել եմ։ Վերջին շրջանում ճակատագրի բերումով շատ սիրահայրեր եկել են Հայաստան եւ ոմանք ցանկանային վերադառնային իրենց ծննդավայրը։ Ինչպես է նրանք ընդունվում այստեղ, ինչ է արվում նրանց ինտեգրման համար եւ ինչ կարելի է նրանց այստեղ պահելու համար։ Ասեմ, Սփյուռքում արվեցին միջոցառումներ մշակույթի հետ կապված, կան ունենք ինչ որ դրա համար բանկային հաշիվ, ունենք շատ սփյուռքահայեր, որոնք ապրում են սուրիահայերի համար, անգամ մշակույթի խմբեր, որոնք տվեցին ինքնահոժար համերգներ բավականին ծավալուն վայրերում, նախկին Կոդակում, այսօր անունը չեմ հիշում, Վարդան Սիրանուշ Գևորգյանները մեծ համերգ տվեցին Դարձյալի օգուտ Սուրիային, մենք ապրում ենք դրանով եւ ձեր կողքին կանգնած ենք։
Իսկ այստեղ այդքան ինչպես է։ Շարունակեք ապրել, մենք հպարտանում ենք ձեզանով, որ այդպես ապրում եք, եւ զեկուցեմ ձեզ, որ երևի թե դրա մասին պետք է մեր քույրերն ու եղբայրները, որոնք այստեղ են գտնվում, սիրիահայերը, իրենք ասեն ոստիկանության գործունեության եւ մոտեցման մասին եւ կարծում եմ Սփյուռքի նախարարությունը իր քեզ զեկուցեմ մեր գործունեությամբ։ Նախ որ մեր Դինամո սպորտային ընկերությունը, որը ոստիկանության տնօրինության տակ է, առաջին իսկ օրվանից բոլոր պատանիներին, բոլորին բաժանել անվճար օգտվելու սպորտային այդ մեր համալիրից, գումարած դրան ոստիկանությունը իր ներդրումն է ունեցել, ֆինանսական ներդրումն է ունեցել այդ հաշիվների համար, որ սիրիահայերի օգնության համար նախատեսված։ Մենք շատ լավ աշխատում ենք Սփյուռքի նախարարության հետ, արդեն մեր մոտ գործում է ուղիղ գիծը Skype-ը, որտեղից կարող են պրոֆեսիոնալ ինֆորմացիա ստանալ քաղաքացիության, անձնագիր, վարորդական իրավունք եւ այլն։ Այսինքն մենք այսօր ոստիկանությունը բացարձակ բաց է բոլորի համար, ոչ միայն տեղի Հայաստանի, այլ Սփյուռքի համար։ Այսօր մեր կայքը Հայաստանում ես զեկուցում եմ ձեզ, որ ամենաբաց կայքն է, որովհետեւ լինելով ռեժիմային, հատուկ ստորաբաժանում, մենք բացարձակ բացել ենք ամեն ինչ։ Եթե մենք մարդ չենք ծեծում, մեզ պետք չի փակել համակարգը։ Եթե մենք հանցագործությունը չենք թաքցնում, փակել համակարգը։ Եթե մենք կաշառ չենք վերցնում, մեզ պետք չի փակել համակարգը։ Եթե մենք բանսարկությամբ չենք զբաղվում, մեզ պետք չի փակել համակարգը եւ այլն։ Մենք բացել ենք համակարգը, որպեսզի ակնհայտ տեսնենք ով ինչ է անում, ով է բանսարկում, ով է զոռբան, ով է կաշառակերը, ով է սրիկան, ով է աշխատողը, ով է աշխատողը։ Այսինքն մենք մեր բարեփոխումներին, վերափոխումներին այդ միջոցով, այդ թվում նաև այդ միջոցով խնդրում ենք, որ մեզ օգնեն ու աջակցեն եւ լավը եւ վատը։ Եվ լավն ամերը, եւ վատն ամերը։ Մենք երկուսի համար էլ պատրաստ ենք պատասխանատվություն կրել, բայց չգիտեմ ինչի։ Մենք պատասխանատվություն կրում ենք մեր լավ արած գործերի համար, ցանկացած լավ գործ մարտնչող տգիտությունը դիմակայում է դրան։ Նորմալ երևույթ է, կարծում եմ այո, մեր հասարակության եւ իրականության համար այո։ 2014 թվականի առաջին կիսամյակում հետախուզման մեջ գտնվող երևի թե ավելի շատ է թիվը, ինձ հայտնի է 123 անձ ձերբակալվել են Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների կողմից։ Դրանցից որքանը կլինեն հայեր, թե բոլորն են հայեր, Աստված ոչ արասցե։ Որպես կանոն մենք հետախուզում ենք մեր քաղաքացիներին եւ բավականին նորից մենք կտրամադրենք ձեր թվերը, բավականին մեծ են քանակը մարդկանց, որոնք հանդիսանում են Ամերիկայի եւ այլն երկրների քաղաքացիներ։ Դա հանցագործության անպաշտպանության մթնոլորտը շտկելու եւ հասարակության մեջ վստահություն մտցնելու լավագույն ճանապարհն է, որ մարդ գիտի, եթե կատարեց էլ հանցագործություն, 20 տարի հետո էլ կգտնեն իրեն, 10 տարի հետո էլ կգտնեն իրեն։ Պատժան խուսափելիության խնդիրն է, եւ մենք այստեղ շատ խիստ ուշադրություն ենք դարձնում։ Այո, մենք 20, 15, 10 տարվա անձնագրերը փոխած մարդկանց ենք հայտնաբերում Սիբիրներից տեղափոխում, շատ կարևորագույն խնդիր է սա։ Զարմանալի է, որ նրանց հույս իրենց վաղեմությունը չի կորցնում, որ նրանք օրից մի օր կանգնելու են Դադաստանի առաջ։ Վերջին շրջանում հաճախակ են դարձել լուրերը Երևանի տարբեր զվարճալի վայրերում կատարվող հանցագործությունների մասին։ Ինչ քայլեր են ձեռնարկվում նման վայրերում հասարակական կարգը պատշաճ ապահովելու համար, հատկապես որ այդտեղ գտնվում են նաև պատկառելի ընտանիքներ։ Բոլոր նման տարածքներում երթուղիներ գոյություն ունեն կամ էլ ծառայություններ կան ոստիկանության, որ այդ տարածքները վերահսկում են։ Ես չեմ էլ կարծում, որ շատ հաճախակի են այդպիսի դեպքեր լինում, այդ ցանկացած նման դեպքն էլ մենք այդ պարագայում ունենք համարյա 100% բացահայտում։ Խնդիրը չի կայանում, որ դա լինում է, թե չի լինում։ Խնդիրը կայանում է, ինչպեսի ծառայություն ենք մատուցում մեր հասարակությանը, որպեսզի դա տրամաբանական մինիմումին հասնի։ Իսկ եղած դեպքն էլ բացահայտվի, սրանում է խնդիրը։
Դուք պայմանագրեր եք կնքել մի շարք երկրների ակադեմիաների հետ համագործակցելու համար։ Ինչպես է ընթանալու այդ գործընթացը, կադրերի պատրաստման ինչ նորություն կտա դա ոստիկանությանը։ Ես գտնում եմ, որ մեր ոստիկանի ամենամեծ պաշտպանվածությունը գրագետ լինելն է։ Գրագետ բոլոր հարցերում։ Գրագետ բառից բուն իմաստով իրավաբանական կրթություն ունենալու, գրագետ լինելու, դաստիարակված մարդ լինելու, կարդացած մարդ լինելու, որովհետև մեր մասնագիտությունն այնպեսին է, մենք շփվում ենք ամենախայտաբղետ մասնագիտության դեր եւ ամենատարբեր մտածելակերպ ունեցող մարդկանց հետ։ Այստեղ ինտելեկտի խնդիրը ոստիկանությունում պարտադիր է։ Դա անելու համար ջանք եւ ճանապարհներ ու եղանակներ մենք չենք խնայում։ Մենք սկսած մասնագիտական պարապմունքներից ամեն շաբաթյա, որ շարքայինից մինչև գեներալներ մասնակցում են մարտավարություն, հոգեբանություն եւ այլն եւ այլն եւ այլն, մինչև նեղ մասնագիտական, մինչև ձեռնաշղթան հագցնելու ճիշտ ձևը։ Եվ միջազգային փորձը իմ համար շատ կարևոր է, մեր համար շատ կարևոր է, որովհետև դրա արդյունքում մենք ստանալու եւ վերցնելու այն լավը, որ մենք ուզում ենք մեր ոստիկանությունում ունենանք եւ ստեղծենք մեր ոստիկանության սովորույթները, սկզբունքները, մարտավարությունը, մտածելակերպը եւ սովորելը մեր ոստիկաններին պետք է եւ այսօր եւ վաղը չեմ այսօր եւ այդ առումով բոլոր տեղերի հետ մենք շատ ջերմ համագործակցում ենք, մենք բաց ենք եւ մեր դրսի գործընկերների համար, սկսած Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Եվրոպայից, Ռուսաստանից, Վրաստանից, եթե չեմ սխալվում, դեռ Վրաստանի պատվիրակությունը գտնվում ակադեմիայի մոտ, մեր ակադեմիայում, բոլոր առումներով եւ մերոնք գնան եւ իրենք գան գրագետ լինել, նոր մարտավարություն, նոր մտածելակերպ, նոր հոգեբանություն, քաղվածքներ ամեն տեղից եւ նպատակ ունենալով ստեղծել այն ինչ մենք բոլորս երազում ենք։ Հիանալի։ Ինչպես կօգտագործվի ըստ ձեզ այդ գիտելիքները բերված այլ երկրներից, արդյոք դրանք տեղի չի ունենա դիրքորոշում գիտելիքների մոտեցումների առճակատում նրանց գործունեության ընթացքում, չէ՞ որ դա ձեռք է բերված տարբեր երկրներում։ Շատ լավ, հրաշալի հարցեր։ Մենք ամեն ինչը ելնում ենք մեր աշխարհագրական, էթնիկ սովորույթների եւ այլն ակունքում դրվում է այդ ամեն ինչը։ Այն ինչ որ մեզ բնորոշ չի, ոստիկանությունը այսօր լոկ նպատակ չունի գնա բարեփոխումների որպես կանոն։ Մենք բարեփոխումները դիտում ենք որպես process, ընթացք։ Դա այդպես չի, որ այսօր բարեփոխեցիր ոստիկանությունը եւ գնաց 10 տարի։ Ոչ, այսօր ինչ որ մի բան փոխեցին, ես 2 ամիս հետո կարող է դա էլ փոխենք։ Սփյուռքում խոսակցություններ են գնում, որ պաշտոնյաների իրավախախտումներ կատարած զավակները չեն պատժվում կամ մեղմ են պատժվում։ Որքանով է դա իրականությանը համընկնում։ Այն գերատեսչությունը, հա, ոստիկանությունը, որը պատիվ ունեմ ներկայացնելու, ես այդ առումով օրինապաշտ կանխատեսելի եմ եւ տրամաբանական մինիմումից մի սանդղակ էլ ներքև է իջած։ Ուղղակի շատ ժամանակ ամենախայտաբղետ նպատակներով, երբ մեկին չեն ցանկանում, չեն սիրում, ուռճացնում են, ոնց որ մեր լեզվով են ասում, էփում են այդ process-ները։ Իսկ ոստիկանության առումով այսօր ես կարող եմ նայել ցանկացածի աչքերին եւ ասել ոչ մի անարդար գործ չի արվում, ոչ մեկի, ոչ մի պապայի, ոչ մեկի մամայի զավակները այսօրվա ոստիկանությունում չեն կարող առավելություններ ունենալ։ Այսօր մենք ունենք այնքան կամք եւ մեր աշխատանքը դա ցույց է տալիս, որ մենք այդ հարցերում անհանդուրժող ենք։ Դա արդեն կատարելություն։ Ես այսօր ստացա մի հիանալի նվեր ոստիկանապետից, պարոն Գասպարյանից, շատ շնորհակալ եմ, իսկ պարտավորված եմ զգում ձեր առջև, հայրենիքիս առջև, ուզում եմ լինել իմ հայրենիքի զինվորը եւ ասեմ, որ Սփյուռքում ես այդ զինվորն եմ։ Ես դա չեմ կաղում ասելու բարձրաձայն, ես դա ծառայել եմ։ Շնորհակալ եմ, սրբությամբ սա կպահեմ։ Ինչ կասեիք դուք մեր Սփյուռքի հայերին։ Հերվից հայրենիքը սիրելը դա շատ լավ բան է, բայց չլեգենդավորեն ու չվարքաբեկեն, չհանդուրժեն, որ բացասական երևույթները լեգենդավորեն, ուռճացնեն։ Թող մեր քույրերն ու եղբայրները ճշմարիտ լինեն գնահատականների մեջ։ Եվ ով քույրը թող տեսնի, ով խուլը թող լսի։
Ես ուզում եմ, որ մեր սփյուռքի քույրերն ու եղբայրները ղեկավարվեն ճշմարտությունով, ճշմարտությունն անքննելի է։ Իսկ ճիշտ է, դա ինչ որ թմերի շահերը, խմբակների, խմբերի շահերն է։ Դա այդ հակասությունները միգուցե եթե ստեղծագործ հակասություններ են կբերի արդյունքի, բայց այդ հակասությունները եթե չարությունով է, դրանով չարին են կերակրում։ Հասկացած է, շնորհակալ եմ։ Թույլ տվեք ձեր միջոցով շնորհակալություն հայտնել 3-4 օրում այստեղ գտնվելու այդ կազմակերպչական ամբողջ աշխատանքի սփյուռքի հյուրերի ընդունելու, նրանց զբաղեցնելու, հայրենիքը ցույց տալու, մենք բոլորս էլ համոզված ենք այստեղ գնում եւ շնորհակալություն ձեզ, որ այս շիկացած օրերին դուք ժամանակ տաք ինձ հարցազրույց տալու, շատ պարտավորված եմ։ Գնում եմ հագեցած անկեղծ ասած եւ դուք կլինեք այն մարդը, որի միջոցով ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ամբողջին, բոլորին եւ ասեմ շնորհակալ եմ, որ իմ հայրենիքը գտնվում է այս կարգավիճակում, որ շատ շատերի հոգին անդոր կապրի եւ ապրում են իհարկե մեր մոտ շատ լավատեսներ կան, իրատեսներ կան, բայց այս ամենը մեզ ավելի է օգնելու իսկապես իրական հողի վրա կանգնել եւ շնորհակալ եմ բոլորից։